ստեղ գրատախտակի գրում եմ։ Նկարիչը նկարում է։ Նկարիչը նկարում է։ Երեխաներ, ինչ կարող է նկարել նկարիչը։ Լեր։ Ուրիշ։ Լեր։ Ծաղի։ Ծաղի։ Մնացյալ։ Ահա։ Նատյուրմորտ։ Նատյուրմորտ։ Խնձոր։ Ընտանիք։ Լավ երեխաներ։ Ծող, ծող արդեն ունեք, չէ՞։ Երեխաներ, լեր, ծաղի, բնություն, նաճմոր, խնձոր, մար, դեմք, էլինքը մար դրել, ծող, ընտանիք, այս ամբողջը մենք կարող ենք բաժանել խմբերին։ Այո։ Ես խմբերը, որ թեմաները նույնն են։ Ինչպես են կոչվում, Ասանիջան։ Այդ բոլորը կոչվում են ժանրեր։ Կեցես, ձեր սեղաններին կան դրված նկարներ երեխաներ։ Եթե դուք նայեք, դրանք տարբեր ժանրերի են։ Որտեղ ձեր սեղաների նկարը, որտեղ պատկերված է լեր, բնություն, ծով, երբ որ պատկերված է բնություն, ծով կարող է պատկերված լինել։ Այո։ Հաստա՞տ։ Այո։ Այսինքն մենք բնության մեջ, այո, մենք բնության մեջ տեսնում ենք ծով եւ արդեն արդիշն ասում։ Երեխաներ, ուրեմն սա մենք կարող ենք փակցնել բնանկարների շարքը։ Այո, փակցնու Սուրեն ջան։ Կա։ Լավ, դու։ Չի, շատիշկա։ Դու դինանկար ես դե, ահա, ունենք մենք ձեր փակցնելու։ Ահա, այս։ Այո, հայերեն։ Լավ, սա ո՞ն շարքն է, Հենրի։ Բնանկար, քո վերած բնանկար է, Հենրի։ Ինչ է պատկերված։ Բնություն է պատկերված։ Օրինակ կարող ես ասել՝ «Տատա որ եղանակն»։ Ինչ կարող ես։ Աշուն է, ինչի՞ց իմացար։ Որտեղ դևի դերևներ։ Դերևները դերում են աշնան։ Շատ լավ, կեցես։ Ծաղի, նատյուրմորտ, խնձոր։ Սենք որտեղ կարող ենք տեսնել, ո՞ն ժանրում։ Եվ ո՞ն ժանրում կարող ենք տեսնել, ասա։ Նատյուրմորտ։ Նատյուրմորտի ժանրում, կա բոլոր սեղաններում։ Այո։ Տես, ահա, մենք ունենք առանձնացված նատյուրմորտի ժանրը։ Երեխաներ, ինչ է նշանակում նատյուրմորտ։ Ազգերաբնություն։ Ինչ կարող է պատկերված լինել նատյուրմորտի նատյուրմորտը։ Պաղիկներ, ազգադար, բազակեր։ Սա կարող է պատկերված լինել։ Այո, բազակեր։ Մատիաս Սարյանի նաճուրմորտ, ի՞նչ է պատկերված։ Այո, այստեղ ծաղիկներ։ Իսկ Սուրեն, նաճուրմորտի մեջ պատկերված կլինի ծաղիկները բնության մեջ, թե ծաղկամանի մեջ դրված։ Ծաղկամանի մեջ դրված։ Այսինքն, երբ որ ծաղիկները բնությունից փոխվում, դնում են ծաղկամանը։ Դա ոչվում է ավերան բնություն։ Երեխաներ, այստեղ ո՞ր բառերը մնացմ են։ Մարդ, ընտանիք, ձեր սեղաններին կա այսինք ո՞ր ժանրն է։ Դիմանկար։ Դիմանկար։ Ահա, դիմանկար, շատ ճիշտ է, կարող ենք։ Երեխաներ, մենք ժանրերը ցույց տվեցինք, չէ՞ այստեղ։ Ես ուզում եմ ձեզ հարցնել։ Մեր ժանրերը իրարից ինչո՞ւ են տարբեր։ Ինչո՞ւ։ Թեմայով մենք հիմա նորից ձեզ հարցնում եմ երեխաներ, այստեղ մենք կարող ենք բնությունը համեմատել դիմանկարի հետ։ Կարող ենք համեմատել։ Այո, դիմանկարը դիմանկարի։ Այո։ Ինչպես կարող ենք։ Ժաքլին, արի դիտարկ այս։ Բաղա բնանկարներ։ Բնանկարի մեջ։ Բնանկարներ լինեն ծաղիկներ, առաջին նկարներ կա։ Հա։ Նաճումորտի մեջ կա ծաղիկներ։ Էլի կան ծաղիկներ։ Իսկ մենք կարող ենք այստեղ գույները համեմատել։ Այդիշ տարի։ Դու պատրաստ էի պատասխանի, ես տեսա քո կանաչ դրոշը, Արգիշ ջան։ Հիմա դու կարող ես համեմատել գույները մեկը մյուսի հետ, գունային կողմից։ Այսինքն, այստեղ մենք տեսնում ենք ինչ գույներ։ Ծաղ, սառը, բազիր։ Այստեղ պատկերված է ծաղ գույնը։ Տաք գունային կոլորիտ, ահա, տաք բնություն։ Եվ որտեղ կարող են, իսկ ես դիմանկարների մեջ որտեղ կա տաք բնություն։ Եվ կա նաճուրմորտի մեջ համեմատել։
Եկա հակադրի։ Էստեղ կա տակ կոլորը։ Իսկ նաձին մորներուն կա տակ նաին կոլորը։ Այո։ Այո։ Այ էստեղ է տակ։ Շատ լավ, ապրես։ Երեխաներ, իսկ սառը գունային կոլորի մասին կարող են խոսել։ Դու արի աչի։ Ահա, ես տեսնում եմ ձեր դրոշները, շատ լավ են, ովը պատրաստել է։ Սառը գունային կոլորի դա, այստեղ մեր բնանկարը համեմատ է նաձին մորտի հետ։ Սառը գունային կոլորի դա։ Կարո՞ղ ես համարել։ Համարի։ Քո կարծիքով շատ գեղեցիկ ձևակերպ է։ Իմ կարծիքով այս նաչյուրմորտը եւ բնանկարը։ Այս բնանկարը օրվա ո՞ր ժամը երեք։ 3:00-ը։ Ինչի՞ դիմացար։ Որովհետեւ դա անպամատը եւ անպամատը եւ մոտ է։ Այո։ Իսկ մարդը լույսը մտնած է։ Իսկ մարդը կարող է լինել օրինակ անպամած, մտնած։ Այո։ Այո։ Հասկանում եք նա։ Դրամատուրգություն չունենալ ինչպես են ասում։ Անգելինա, ի՞նչ է նշանակում դրամատուրգություն չունենալ։ Հավես ունենալ, ուրիշ։ Տխուր լինել եւ տխուր լինել։ Ինչ ես կարծում, շատ։ Անդրամատուրգ լինել, ի՞նչ ես կարծում, շատ։ Այստեղ որ բնության որ տեսարանը կարող է լինել մեր ասած անդրամատուրգ հավես չունենալ։ Հա՞։ Սա երեխա, սա դիմանկար է, ճիշտ է։ Դու այդպես ես գացի, որ այս երեխան դրամատուրգություն չունի, լավ։ Իսկ ես տեսա, որ բոլորը պատրաստ են մասնակցելու։ Երեխաներ, դիման դիմանկար դիմանկար։ Սա դիմանկար։ Դիմա, հաշվի եմ առնելու։ Եթե դուք ուզում եք ակ մասնակցել այստեղ, հա, հարցերի պատասխանը գրատախտակի մոտ հաշվի առնելու նավապետն էր։ Մի հատ ձեր նավակներուն անունը չլինի, ցերցով եմ գալիս, ծուր են արին։ Մեկ աշխատանք, այստեղ մենք տեսնում ենք ինչ, բացատրենք։ Դիմանը, ահա, ինչ է տեսնում, ինչ է պատկերված։ Տեր, ահա, շատ լավ։ Որպեսզի դուք չմեծանաք, մենք այսպես կանեն, դիմանկարը այս 4 մասում որտեղ դու ես։ Ահա այդտեղ տանում եք այդպես։ Շատ լավ, նստիր։ Սա արի այստեղ, Մարի։ Մարի, ասա ինչ ենք տեսնում։ Նաչյուրմորտ, դի նաչյուրմորտ դա։ Իսկ երեխաներ ի՞նչ գունային կոլորիտ է։ Տաք թե սառը։ Տաք, շատ լավ։ Երեխաներ ի՞նչ ենք տեսնում, արի արի։ Եմ դիմանկար։ Ահա, ի՞նչ դրամատրություն է, ուրախ թե տխուր։ Լավ, դի իր այդ այդ բաժնում շատ լավ գեցես։ Հիմա արի մարի գեցե գոլորը կարողանում եք։ Մարի ջան, ի՞նչ եք տեսնում, ո՞ր ժանրն է։ Նաչյուրմորտ։ Ահա, նաչյուրմորտի ժանրը։ Նաչյուրմորտը այստեղ, այ այստեղ է փակ։ Ահա, այստեղ նաչյուրմորտի ժանրը։ Ի՞նչ գունային կոլորիտ է, տաք թե սառը։ Գեցո, դիես, վերցու տղակոգնի տեղը։ Ահա, հաստատ է սրանի տեղը։ Նաչյուրմորտ է։ Ինչ է նշանակում նաչյուրմորտ։ Անկենթական։ Անկենթական։ Երեխաներ, Մարին է, Մարին է պատասխանի։ Գեցես Մարի։ Մարի ջան, մի հատ սա էլ ասա, սա ի՞նչ որ ժանրին է պատկանում։ Դիմանկար։ Ինչ ես կարծում, ի՞նչ դրամատրություն է այստեղ։ Ուրախ, տխուր, դրամատրությունը, հա երեխաներ։ Տխուր է։ Ինչի մասին, ի՞նչ է պատկերը։ Տատի պատկերը։ Ինչի մասին է ինքը մտածում։ Նա սիրում է մտածել, տանգոքսերի։ Երեխաներ, ինչի մասին կարող է մտածել Անգելինա։ Տանգոքսերի։ Տանգոքսերի։ Իսկ որտեղ է նստած ինքը։ Իսկ գունային կոլորիտով ինքը տաք է թե սառը։ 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 Լավ, տեղավորի ես ինձ բաժնում, գեղեցիկ, այդպես, ապրես, գեցես։ Մստիր Մարի ջան։ Միլենա արի, Միլենա ջան։ Սա ո՞ր ժանրին է պատկանում։ Բնանկար։ Ինչ տրամադրություն է այս բնանկարը, մինչև տեղափոխել ասա։ Ուրախ է, տարվա ո՞ր եղանակը։ Գարդ, իսկ որվա ի՞նչ պահ է։ Առավոտյան։ Եվ այդտեղ ուրախ է։ Հիմա սա որտեղ կդնես բնանկարը, այ այստեղ դրեցի, հա, որտեղ է գրված բնանկար դառնում։ Տար։ Ներողություն, ահա։ Դա մի սա ինչ է։
Էլի բնան նկար, արդեն չես շփոթի։ Հա? Այստեղ, դե տարի դրդի, ահա։ Շատ լավ։ Ես ձեր նավատները շրջագայել են ամբողջ աշխարհում։ Հիմա ձեր սեղաններին կան այսպիսի սպիտակ գնդիկներ և իրենց տակը փակված են այսպիսի առաջադրանքներ, վերևը շատ գույն է։ Հիմա գտա՞ք բոլորը։ Գտա՞ք առաջադրանքները կան։ Օկեյ։ Ամեն։ Առաջադրանքը շատ մենք վերջացրել ենք բացածներ ձեր կարգականներ իրենց գունդը տեղավորեն այստեղ, շարեք այստեղ, հա իրենց։ Ձեր առաջադրանքը ինչպիսին է։ Մերը նվածել կարմիր է դեղի և կապուտ։ Դեղի և կապուտ, այսինքն դու դեղի և կապուտ գույներով գտել եք պատասխանը, հասկացել եք, շատ ճիշտ է, ապրեք։ Ինչ գույն է ստացում դեղի և կապուտից։ Կանաչ, երբ մի շփոթեք։ Եստեղ մի հատ եկեք նայեք, եստեղ, ահա, եստեղ նայեք, դեղին ու կապույտը միացույց տուր, դեղինը ու կապույտը ստացրեք կանաչ գում, ահա, և եստեղ կա կանաչի երանգները, կեցեք, կո առաջադրանք, ձեր սենանի առաջադրանք, ձեր նավակի առաջադրանք ինչպիսին է, սարը գույն է, եթե դու գտել եք տուփի միջից, դու ասեմ, մենք տուփի միջից, մենք տուփի միջից գտել ենք կապույտ, ես գտա գույները եւ գցել եմ մեր գույները, փոխել ենք մետրերը, պետք է սարը գույնը։ Ահա, շատ լավ։ Ձեր առաջադրանք ինչպիսին է։ Առաջադրանքը գտնենք հավաքենք մեր գույները հիմնական գույներով։ Եվ ո՞ն են քեր հիմնական գույները։ Դեղինը, այստեղ կարող ես գտնել։ Քանի այստեղ կարմի, կապույտ եւ դեղին։ Ահա։ Եվ ձեր առաջադրանքը ինչպիսին է։ Տակ գույներ, ձեր նավակը պետք է հավաքել տակ գույներ։ Եթե տակ գույները որոնք են։ Կարմիր, նարնջագույն, դեղին։ Այստեղ դու կարող ես գտնել նաև այստեղ, ահա, կարմիր, նարնջագույն, դեղին, իսկ այստեղ այս շարքը կարող է լինել։ Այո։